Aia asta ne-a zis că e important să ridică ca Hamasanu. E Limai Popocucian, e Caion Zaragațman, Zaragli și Orgean acum reavivați, ai scălor să va nișuci. E sper că neșem vor, aia asta ne-a zis că e important să ridică ca Hamasanu Hamas, ci a fost că are vor elema când ne-ar pune, ca în zi. Ամբողջ աշխարհում ցանկացած փոփոխություն եւ նորարար գաղափար եւ գիտության արդյունքում ծնված մարտահրավեր կարող է կյանքի կոչվել համապատասխան ինստիտուտների ձևավորման եւ այդ ձևավորման արդյունքում կրթության կազմակերպման միջոցով եւ ես հավատում եմ որ մենք կարող ենք արդյունքներ գրանցել այն դեպքում երբ պետությունը եւ պետության ստանձնած պարտավորությունը, միջազգային գործընկերները եւ քրթական համակարգերը իրար հետ համատեղ սինխրոն աշխատեն, յուրաքանչյուրը իր դերում, իր նպատակը իրականացնելու համար։ Եվ պոլիտեխնիկական համալսարանը լինելով տեխնոլոգիական համալսարան, ունի պետք է նշեմ շատ զիլ ենթակառուցվածքներ, լաբորատոր եւ գիտական համայնք, որոնք որ կարող են համապատասխան դերի ստանձմամբ իրականացնել այնպիսի գործառույթներ, որոնք կօգնի համաշխարհային մարտահրավերների առաջ պայքարելու, քանի որ այս ոլորտը պետք է ընդգծել ոչ միայն դա Հայաստանի Հանրապետության բնակչության խնդիրն է, այլ համաշխարհային մարդկության խնդիրը, որի արդյունքը կարող է գեներացվել համաշխարհային, այսպես ասած, մարդկային ռեսուրսի արդյունավետ օգտագործմամբ։ Շատ հաճախ մենք խոսում ենք այս գաղափարների մասին, տրվում են բազմաթիվ հարցազրույցներ կամ տարբեր ծրագրեր իրականացվում, եւ ակնհայտ է դինում, որ թե մասնագիտական համայնքը, թե մարդկությունը առհասարակ չի ընկալում, թե ինչի մասին է խոսքը, ինչ է Կայուն զարգացման ծրագիրը, ինչ է կլիմայի փոփոխությունը, եւ այս ամենը կարելի է պայքարել եւ հաջողություն գրանցել համապատասխան ռեսուրսների մեկտեղման եւ նոր տեխնոլոգիաների մշակման արդյունքում։ Պոլիտեխնիկական համալսարանը վերջի շրջանում միջազգային իր գործընկերների հետ այս ուղղությամբ իրականացնում է բազմաթիվ ծրագրեր եւ կարծում եմ, որ այսօրվա կլոր սեղանի քննարկումը նաեւ նպատակ ունի հասկանալու կրթական հաստատության դերը այս գործառույթներում։ Շատ հաճախ կրթական հաստատություններում ռեֆորմները չեն իրականացվում այն պարզապատճառով, որովհետև հաստատությունը նաև չի դիտակցում կամ չի հասկանում իր դերը այս գործընթացներում։ Եվ ուզում եմ ընդգծել շատ մի կարևորագույն փաստ, քանի որ կրթությունը առաջին հայացքից սկսում է նախադպրոցական կրթությունը և շարունակվում դեպի միջև բարձրագույն կրթություն։ Պոլիտեխնիկական համալսարանը բացառիկ այս առումով, մենք ունենք նախադպրոցական ուսումնական հաստատություն, դպրոց, միջին մասնագիտական ուսումնական հաստատություն, այնուհետև բարձրագույն կրթության 3 մակարդակերը, և ես կարծում եմ, որ մենք ունենանք հաջողություն և հավատում եմ, որ այս գաղափարները տեղ գտնեն նախադպրոցական կրթության մակարդակից մինչև բարձրագույն կրթություն։ Եվ ցանկացած իրական պատկեր մասնավոր ոլորտում կարող է տեղի ունենալ, եթե այդ փոփոխություն իրականացնողը ժամանակին այդ կրթությունը ստացել է և համապատասխան պատկերացում ունի։ Հակառակ դեպքում մենք կարող ենք խոսել բազմաթիվ միջազգային ծրագրերի մասին, տեղական գաղափարների մասին, բայց այդ կրթության կրող մարդկանց բացակայության պատճառով մենք արդյունավետություն չունենանք, քանի որ մենք կրթող կազմակերպություն ենք և այդ կրթության ընթացքում նաև հետազոտական բաղադրի չունենք, շատ ուրախ կլինենք մասնագիտական համայնքի երկխոսության արդյունքում նաև հստակ ընդգծել, որ տեխնիկական համալսարանի դերը ինչպես կարող է արտահայտվել այս գործընթացներում, որպես կառավարության աջակից, որպես պետության քաղաքականությունը իրականացնող գիտական առաջատար հետազոտական կազմակերպություն, և նաև այս երկխոսությունը և քննարկումները պետք է նաև նոր կապ և նոր կամուրջներ ստեղծի մասնագիտական, մասնավոր պետական համայնքի ներկայացուցիչների հետ, որից միջոցով էլ մենք ապագայում վստահ ենք կգրանցենք հաջողություններ։